Monsieur l'ambassadeur, monsieur le sous-directeur, mesdames et messieurs, Պարոն դեսպան, պարոն փոխտնօրեն, տիկնայք եւ պարոնայք, aujourd'hui, en ce 24 avril, այսօր les Arméniens se souviennent et les Français se souviennent également. Հայաստանում հայերը, այդ թվում նաև ֆրանսիացիք Ֆրանսիայում հիշատակում են ապրիլ 24։ Cette émotion qu'avec la délégation française, nous représentons le président de la République, Emmanuel Macron, à ces commémorations du génocide des Arméniens, ce crime contre l'humanité. Եվ բնականաբար այս պահին այս տարի նախագահ Մակրոնի անունից մեր պատվիրակությունը բնականաբար ներկա է այս ցեղասպանության զոհերի հիշատակի ոգեկոչման արարողությանը։ Et ce 106e anniversaire revêt une importance toute particulière parce qu'il marque les 20 ans de l'adoption par la loi de la reconnaissance par la France du génocide arménien. Այս տարի մանավանդ մի առանձնահատուկ նշանակությամբ է օժտված ապրիլ 24-ի նվիրված ոգեկոչման արարողությունը, որտեղ այս տարի լրանում է, արդեն լրացել է 20 տարին, երբ Ֆրանսիան օրենքի ուժով ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ Նաև Հանրապետության նախագահը չբավարարվեց դրանով, նա ցանկացավ մի փոքր ավելի հեռու գնալ։ Այսուհետ արդեն 3-րդ տարին անընդմեջ հայոց ցեղասպանության ոգեկոչման արարողությունը նշված է որպես հիշատակի օր Ֆրանսիայի պետական պաշտոնական օրացույց։ Et partout en France, chacun rend hommage à sa façon, avec ses mots, mais avec la même émotion. Եվ Ֆրանսիայում, ամենուր Ֆրանսիայում յուրաքանչյուր ոք յուրովի իր ընկալումով, իր սրտից բխող ցանկության դրսևորումով ամենուր Ֆրանսիայում իր հարգանքի տուրքն է մատուցանում հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Cette journée de commémoration, c'est aussi l'occasion d'exprimer pour la France sa gratitude à tous ces enfants d'Arménie devenus fils et filles de France et qui ont ensuite tant contribué au rayonnement de notre pays. Եվ բնականաբար այս հիշատակման արարողությունը Ֆրանսիայում մի առանձնահատուկ նաև կարևորություն է ներկայացնում Ֆրանսիայի համար, սա որպես ֆրանսիական երախտիկի արտահայտություն բոլոր այն մարդկանց ամենատարբեր տարիքի, որոնք հայտնվելով Ֆրանսիայում հաստատվեցին այնտեղ եւ հետո իրենց գործուն աջակցությունը ցուցաբերեցին Ֆրանսիային, ֆրանսիական հասարակությանը, ֆրանսիական պետությանը։ Unis par ce passé, nous le sommes également dans le présent. Pour l'avenir, la France est et se tient aux côtés de l'Arménie dans les épreuves auxquelles elle peut faire face. Պատմության այս փորձություններով թրծված եւ անցած Ֆրանսիան միշտ զորակցելու է եղել է ուրեմն Հայաստանի կողքին, թե անցյալում տեղի ունեցած փորձության դժվար պահերին, թե ապագայում ակնկալվող բոլոր ուրեմն մեկնարկների, ձեռնարկումների համար։ J'en veux pour preuve les mots très clairs du président de la République qui a désigné les mercenaires venus de Syrie engagés sur le terrain lors de ces tragiques 44 jours de conflit. Եվ բնականաբար այս առումով նաև Ֆրանսիայի Հանրապետության նախագահի դատապարտող խոսքը բոլոր այն վարձկաններին, ովքեր 44 օրյա պատերազմի ընթացքում Սիրիայից հավաքագրվելով հայտնվել էին մեզ բոլորիս հայտնի այդ իրադարձություններին։ Je pense aussi à cette action d'urgence médicale humanitaire qui a été conduite. Եվ մտածում եմ նաև ֆրանսիական բժշկական հումանիտար օգնության մասին, որը չհապաղեց կազմակերպվել եւ ուղարկվել Հայաստան։ J'en veux pour preuve également notre action comme coprésident du groupe de Minsk et je rappelle que le 13 avril dernier, il y a quelques jours, avec les coprésidents, avec les États-Unis, avec la Russie, il a été demandé le retour de l'ensemble des prisonniers de guerre et des autres détenus. Եվ չեմ կարող նաև չհիշատակել նաև այս առումով որպես Մինսկի խմբի համանախագահող երկիր Ֆրանսիայի որդեգրած մեկ այլ առաքելություն եւս համատեղությամբ մնացած բոլոր համանախագահների ֆրանսիացի նկատի ունեմ ռուս եւ ամերիկացի ընդամենը ապրիլի 13-ին կոչով դիմեցին որպեսի ռազմագերիները շուտապույտ վերադարձվեն Հայաստան։ Charles Aznavour chantait « Ils sont tombés pour entrer dans la nuit éternelle des temps,
Au bout de leur courage, la mort les a frappés sans demander leur âge, puisqu'ils étaient fautifs d'être enfants d'Arménie. Եվ ինչպես ասում էր Ազնավուրը, նրանք ընկան այդ իր հանրահայտ երկի մեջ, նրանք ընկան, տանջվեցին, կայծակը նրանց, որոտը նրանց շանթահարեց, բայց ամեն դեպքում նրանց մեղքը այն էր, որ նրանք Հայաստանի զավակներն էին։ Et en ce 24 avril 2021, le peuple arménien est bien vivant, il se tient debout et rien ne viendra altérer l'amitié multiséculaire qui unit nos deux peuples. Եվ այսօր 2021 թվականի ապրիլի 24-ին հայ ժողովուրդը իր ոտքի վրա ամուր կանգնած է, դիմակայում է եւ ոչինչ չի կարողանալու միջամտել, որպեսի խաթարի եւ կամ խոչընդոտի հայ-ֆրանսիական դարավոր բարեկամությունը։